Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հսկողական 55 զեկուցել Երևան քաղաքի վարչական շրջաններում փողոցների միջին նորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Մարում քաղաքապետ 2024 թվականի միջին նորոգման աշխատանքների ծրագրում նախատեսվում է իրականացնել 55.3 կիլոմետր երկարությամբ միջին նորոգման աշխատանքներ, այդ թվում նորոգ վարչական շրջանում 5.3 կիլոմետր, կենտրոն վարչական շրջանում 10.3 կիլոմետր, նորոգ մանաշ վարչական շրջանում 4.4 կիլոմետր, Էրեբունի վարչական շրջանում 7.8 կիլոմետր, Նուբարաշեն վարչական շրջանում 2.3 կիլոմետր, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում 3.1 կիլոմետր, Ավան վարչական շրջանում 4.4 կիլոմետր, Շենգավիթ վարչական շրջանում 3.4 կիլոմետր, Աջափնյակ վարչական շրջանում 8.5 կիլոմետր, Տավթաշեն վարչական շրջանում 1.3 կիլոմետր, Արաբգիր վարչական շրջանում 600 մետր, Մարացյա Սեբաստիա վարչական շրջանում 3.9 կիլոմետր։ Միաժամանակ տեղեկացնեմ, կենտրոն վարչական շրջանում միջին նորոգման աշխատանքների հայտերի բացման օրը ապրիլի 26-ն է։ Նորոգ և նորոգ մանաշ վարչական շրջաններում միջին նորոգման աշխատանքների հայտերի բացման օրը ապրիլի 29-ն է։ Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջաններում միջին նորոգման աշխատանքների հայտերի բացման օրը ապրիլի 26-ն է։ Շենգավիթ, Մանացյա Սեբաստիա, Աջափնյակ վարչական շրջաններում միջին նորոգման աշխատանքների հայտերի բացման օրը ապրիլի 26-ն է, և Քանաքեռ Զեյթուն, Ավան, Արաբգիր և Տավթաշեն վարչական շրջաններում միջին նորոգման աշխատանքների հայտերի բացման օրը ապրիլի 19-ն է։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ինձ մոտ մի հարց կա նաև փոսալցման աշխատանքների վերաբերյալ։ Պարոն Հովանիսյանը իհարկե հենց քաղաքապետարանի բուն պրոցեսից կպատմի, բայց ինձ հետաքրքիր է, ինչն է պատճառը, որ վարչական շրջաններին նա ձգվել, այսինքն պատճառը ո՞րն է, որովհետև ոնց հասկանում եմ, քաղաքապետարանին ժամանակին կայացել է, բայց առանձին վարչական շրջաններին երկարել է ու շատերին ոնց հասկանում եմ, մինչև օրս չկա։ Խոսքը գնում է երկրորդային փողոցների մասին։ Այո, երկրորդային փողոցների մասին։ Միաց դուք հլը ձերը ներկայացրեք։ Պարոն քաղաքապետ, իմ առաջնային փողոցների մասով խոսալսման աշխատանքները նախորդ շաբաթվա չորեքշաբթի օրվանից մեկնարկել են։ Ընթացքը գնահատում ենք բավարար, բավականի լավ ակտիվ տեմպով ընթանում, մասնավորապես կենտրոն վարչական շրջանում, նորնորդ վարչական շրջանում, Արաբգիր վարչական շրջանում։ Այս երեք նշած վարչական շրջաններում աշխատանքները հաշվի առնելով ակտիվ երթևեկությունը ցերեկվա ժամերին, այդ վարչական շրջանում աշխատանքները իրականացվում են գիշերվա ժամերին, և բոլոր կապալառուների հետ ունենք պայմանավորություն, որ պետք է 24 ժամվա ընթացքում բոլոր քանդած փոսերը, մեր կապալառուները կարողանան հասցնել ասֆալտապատին, որպեսզի հնարավորինս քիչ անհանգստություն մենք պատճառենք մեր քաղաքացիներին։ Սա է, և այլ վարչական շրջաններով, մասնավորապես Էրեբունի վարչական շրջան, Մալացյա Սեբաստիա, Աջափնյակ, Դավթաշեն, Շենգավիթ և Նուբարաշեն աշխատանքները, բացի Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջաններից, նույնպես մեկնարկել են։ Նշածս վարչական շրջանների մասով կապալառուն խոստացել է, որ այսօրվանից է մեկնարկելու աշխատանքը, և մենք իհարկե հետևողական ենք նրա մասով։ Այս վարչական շրջաններում պայմանավորությունը հետևյալն է, որ աշխատանքներ իրականացվել են ցերեկվա ժամերին։ Ինչ վերաբերում է վարչական շրջանների մրցույթների մասով, երևի ես պատասխանում եմ այդ հարցին, վերջերս մոնիտորինգ արվեցինք, և ոչ բոլոր վարչական շրջանների մոտ է դեռ մրցույթների հայտը գնման վարչություն տեղափոխված, դա կախված է եղել որոշակի, ոնց ես եմ հասկացել, որոշակի ստանդարտ մոտեցման հետ, ստանդարտ մոտեցման մշակման հետ, և հիմա թե իմ կողմից, թե մեր մյուս գործընկերների կողմից փոխանցվել է մեր հորդորը, որպեսի շատ արագ տեմպերով այդ աշխատանքները կազմակերպեն և շատ լավ, հարգելի գործընկերներ, ստանդարտների, այսպես ասած, մշակման ժամկետ, այնուամենայնիվ
այն ժամանակահատվածը չի, որ արդեն աշխատանքները պետք է սկսեն, աշխատանքները այս տարի պետք է փակվեն եւ միգուցե հետո քննարկենք ստանդարտներ, որովհետեւ հիմա փաստացի քանի վարչական շրջան ունի իր փոսալացման մրցույթները կայացած երկրորդային փողոցներում, մատ խնդրում եմ ձեռք բարձացնեք մեծամասնությունը։ Հիմա ասածս հետեւյալն է, որ խնդրում եմ այս ինչպես օրինակ նախորդ տարի որոշվել էր, որ ինչ որ մի տրամաբանությամբ որ ճակալացումը չպտի իրականացվի, ես քննարկումներին մի քիչ ավելի զգուշ մոտենանք, այդ ստանդարտների մշակման ամենակարևոր բանն է, բայց մոտենանք այն պահին, այն տրամաբանությամբ, որ անում ենք հաջորդ ժամանակաշրջանի համար։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Այդպես էլ արվում է, պարոն Ավինյան, զուգահեռ գնացող պրոցեսներ են, նենց արված, որ մեկը մյուսին չխանգարի, ուղղակի տրամաբանություններ է եղել, կարողաթյուրն բռնումներ է եղել աշխատանքային, բայց տրամաբանությունը դրված է զուգահեռ գնալու։ Շատ լավ, ես կարծում եմ այս ինչ անում ենք, ինչ փոփոխություն ուզում ենք անել, նամանավանդ եթե վերաբերում ենք սենց համատարած, դա պետք է արվի մի քիչ ավելի այդ ընթացիկ տարին, ընթացիկ տարվա պրոցեսները չխանգարելու տրամաբանությամբ, և դա չի վերաբերում բետոնե սալիկներին։